Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսչյան լուրերին հերթական թողարկումն է, սորված ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի 20-րդ նիստը 100 տարի առաջ սկսած գործը սոր շարունակում ենք դիվանագիտական հարթակներում Լիդիա Մարկոսյան, հասարակական ու քաղաքական գործիչ Մծ Բարերար ու գործարար Պողոս Նուբար Փաշայի մահվան տարելիցն է, Բաքվա բռնապետի հնչեցրած գաղափարն տրամագծային հակասմուն առաջադեմ գաղափարներին ու համամարտկային արժեքներին, հայկական հարցն է հայերի դեմ իրականացված ցեղասպանության արխիվին տեղեկագրին Մալթիա Երուսաղեմա հայոց պատրիարքարան գրքի շնորհանդես, հարուստ պատմությունը ավանդույթն է իտալական հայկի բարբերակային անդրադարձը մեր երկրին, հայ ջահել շախմատիստն է Եվրոպայի առաջնությունում միանձնյա առաջատարը։ Հունիսի 24-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի հերթական նիստն է, իր ողջունելով ներկաներին Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը նախ շնորհավոր հասաղին Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարելիցի առիթով, ասելով՝ «Տարիներով չչարվալենք վերմիջազգային հարթակներում Սևրի դաշնագիրը վավերացնենք ու հանց Արևմտյան Հայաստանը Հանրապետության գոյությունը ճանաչեն»։ Այսօր առաջին հերթին շնորհավորին պարոն Արմենակ Աբրահամյանին վերհիմք կատարել Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության աշխարհասփյուռ հայության Արևմտյան Հայաստանը Հանրապետության բնակվող հայ ժողովրդին, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության ազգային ժողովի անդամներին։ Սոր աշխարհի տարբեր երկրներում դեսպանը ու հիպատոսն է օնինք, այո, Սևրի դաշնագիրը վավերացրանք ու սոր այդ վավերացման 8-րդ տարելիցն է, վերին հետի շնորհավորվում։ Սա շատ կարևոր փաստ է մզետի, մենք շատ ենք չրչարվալ վերես վավերացմանը հզնինք, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության սկիզբը տիրվել է Արցախի ազատագրումից, ու հենց այդ ազատագրման հաղթանակի ոգին ենք որդեգրել ու այդ ոգով ենք առաջնորդում Արևմտյան Հայաստանը Հանրապետության կայուն կայացման գործումը, յուրան ելույթում շեշտել Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը։ Նիստը շարունակալա պարոն Արմենակ Աբրահամյանը ներկայացնելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության արգոսնախարության ճանապարհային քարտեզ հանդիպման մասին որոշ մանրամասներ, ու տեղեկացրալով էր հանդիպումը կայանալու 80 թվականի հուլիսի 11-ին VIP-ի ղեկավարությանը հետ։ Որպես շարունակական պետություն Արևմտյան Հայաստանը իրավունք ունի վավերացնելու Սևրի դաշնագիրը, որպես 2020 թվականի Գերագույն խորհրդի կողմից ճանաչված պետության ժառանգորդ, հրամասին Սևրի դաշնագիրի վավերացման 8-րդ տարեդարձի հանդիպում քննարկման վախտը ասալա Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը։ Յուրան խոսքավերս դաշնագիրի վավերացման հետի հնցած հղեն երկար ու դժվարին այլալված խոսքը մի ամբողջ ազգի արժանապատվության ու իրան անոտարելի իրավունքների մասին է։ Լիդիա Մարկոսյանը շեշտելա Արևմտյան Հայաստանը հայերի ճակատագիրը պատմական, իրավական ու գենետիկական կապոն է մեր ազգի նհետ, մեր Արցախի ժողովրդի ազատագրման բանակի հրամանատար Արևմտյան Հայաստան ազգային խորհրդի պատվավոր անդամ Լեոնիդ Ազգալդյանը ասաց այլալ. Արցախի հողը Հայաստանի անբաժանելի մասն է, Լեոնիդը 1992 թվականի հունիսի 21-ին մահացել է, յուրան հիշատակը շարունակում է ապրել մեր պայքարումը, մենք շարունակում ենք այս պայքարը ներառյալ իրավական, դիվանագիտական ու քաղաքական մակարդակներում, ելույթում նշել է նախագահը։ Ավելի քան 100 տարի առաջ Պողոս Նուբարի գլխավորած հայկական ազգային պատվիրակությունը գործը սոր շարունակում է դիվանագիտական հարթակների մասնավորապես Ժնևի Մագի գրասենյակում, արդեն 104 տարի է ինչ Արևմտյան Հայաստանը բախվում է յուրան տարածքների ապօրինի օկուպացիայի հետ։ Սևրի դաշնագիրը վեճ ուտոպիա է, վեճ Լոզանի պայմանագրով փոխարինված փաստաթուղթը, այլ միջազգային իրավական իրականությունը, վերը ունի օրենքի ուժ, եզրափակելով խոսքը նշալ տիկին Լիդիա Մարկոսյանը։ Ուստի Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահին հետի Հայաստանը սահմանների հարցի լուծումը մեր պատմության վերապրման գործընթացը կենսական նշանակություն ունի։ Պողոս Նուբարը հայականավոր հասարակական ու քաղաքական գործիչ ամոց բարերար ու գործարարվել է տասնամյակներ առաջնորդվա նաև հայ ժողովրդի պայքարը հանուն ազատության ու ինքնորոշման, սոր իրան մահվան տարելիցն է, մարդը վեր է իրարա Եգիպտոսի վարչապետ Նուբարի Փաշայի որդին, Նուբարյաների ընտանիքը ծագումով արցախցի է, Պողոս Նուբարը ծնվել 1846 թվականի օգոստոս 2-ին Կոստանդնուպոլիս, կրթությունը ստացել Եվրոպայում նախ Շվեյցարիայում, ապա Փարիզի կենտրոնական դպրոցում ստանալով ճարտարագիտական կրթություն, ստանալ է մասնագիտական որակավորում Պողոս Նուբարը սկզբնական շրջանում գործարարով Ֆրանսիա, նախ հանքերում որպես ճարտարագետ, ապա նաև երկաթուղում այնտեղ կիրառելով իրա մի քանի նորարարություն են։ Այնուհետև Պողոս Նուբարը տեղափոխման Եգիպտոս ու շնորհիվ իրան հորս զբաղեցրած Պեցուր դիրքի պատասխանատու պաշտոնները զբաղեցնում ընդդեղ նախ իրարա Եգիպտոսյան երկաթուղիների ընդհանուր տնօրենը, հետո Ալեքսանդրիայում գտնվող անգլական երկրագործական ընկերության տնօրենը, բայց սրանով չի սահմանափակվել Պողոս Նուբարի աշխատանքային ոլորտը, ինքը Եգիպտոս մի քանի խոշոր ձեռնարկությունների հիմնադրման նախաձեռնողն ու այդ ձեռնարկությունների ղեկավարն է իրար։ Պողոս Նուբարի մասին ցավոք քչերը գիտեն, որ ինքը նաև գյուտարար է իրար, հարմ 1900 թվականին ինքը Փարիզա միջազգային ցուցահանդեսում ոսկե մեդալ մրցանակի ու ֆրանսիական բարձրագույն պատվով լեգիոնի ասպետի Խաչա Պարքևա տրվալ է իրան ստեղծած մեխանիկական գութանի հետի։ Մծ հայրենի հետագամ եւս մի քանի եվրոպական մրցանակների արժանացալ իրան գյուտերի հետի, մասնավորապես 1906 թվականի Միլանի ցուցահանդեսում ոսկե մեդալ անվաճա տաբերտայինի պետական պարքևների արժանացավ Եգիպտոսի Բելգիա կառավարությունների կողմից։ Քաղաքագետինելու զզատ Պողոս Նուբարը հայտնյան է որպես մեծագույն բարեգործ 1906 թվականին հայ մտավորական Երևան դաղաթոնի առաջարկը Պողոս Նուբարը հիմնել է հայ բարեգործական
պաշտպանութանում միությունը։ Իրականում այն հայրականության լավագույն ազգապահպան կարուսնավերը երբևէ իլալը հայոց իրականության մեջ բարեգործությունը հազարամյակների պատմություն ունի։ Պողոսն ու Բարինես նախաձեռնության նպատակը համահայկական խնդիրներ ունեցող հարցերը կարգավորելն է միասնաբար լուծելը։ Պետք է նշենք նաև վեր հայ բարեգործական ընդհանրությունը համահայկական առաջին կարուսնա հայրականության մեջին։ Պողոսն ու բարը այնքան սիրալի հայ ժողովրդին վեր իրան փաշանունով մեծարալն հալամ 1912 թվականի նարմիցյան Հայաստանը հայության շահերը պաշտպանելու նպատակով ամենայն հայոց կաթողիկոս Գևոր Քերիսյանցի նախաձեռնությամբ կազմա ազգային պատվիրակություն քաղաքական ներկայացչական մարմին վերի խնդիրը հայության շահերի պաշտպանումն է ազգային պատվիրակության ղեկավարան նշանակում Պողոսն ու բարը։ Ունու բարը գործի է հնցնում առաջին համաշխարհային պատերազմի նախորդ ու հաջորդ միջազգային դիվանագիտական սաղվե հաջողովներին Պողոսն ու բարի գլխավորած ազգային պատվիրակությունը ակտիվորեն պաշտպանում է հայության շահերը։ Մծ բարերարնում մծ հայը ավանդալահոգին 1930 թվականի հուլիսի 26-ին։ Բաքվա նախագահը շարունակում է իրականության բազմաշերտ խեղաթյուրման ու միջազգային հանրության ցանկալի քաղաքակրթական լույսի տակ ներկայանալու քաղաքականությունը։ Վերջինս ճանապարհ դեպի COP29-ը կայուն ու շարունակական ապագա թեմայով Պետրոմակարդակի 29-րդ հանդիպման մասնակիցներին ուղղված ուղերձում խոսելով Նիզամի Գյանջեևի անվան միջազգային կենտրոնի գործունեության մասին նշելով վերայն հաջորդվումը Բաքվի հանճարեղ բազմաստեղծում մտածող Նիզամի Գյանջեևի փիլիսոփայական մտքերով առաջադեմ գաղափարներով համամարտկային աճակներով սկզբունքներով։ Մինչդեռ Գարդմեն Շիրվան Նախիջևան համահայկականություն նշում է, ինչպես շատ այլ պարագաներում այժմել որոշ հարցադրումներ են առաջանում, մասնավորապես արդյոք Նիզամի Գյանջեևի ադրբեջանցի պահետն ու արդյոք Բաքվի նախագահին կից ստեղծված միջազգային կենտրոնը կարե առաջնորդվի առաջադեմ գաղափարներով համամարտկային արժեքներով ու սկզբունքներով։ Միությունը կիրում ավել Պարսիկ բանաստեղծ Նիզամի Գյանջեևին վերեծնվալական ձեռքաղակում ու իրան սաղ ստեղծագործական կյանքում ստեղծագործալ բացառապես պարսկերենով խորհրդային իշխանության ջանքերով մենակ 1930 թվականին վերածվալ ադրբեջանական փայլուն բանաստեղծի այն պարզ նպատակադրման վեր Բաքու պետության ընթացիկ սահմաններում անհրաժեշտ էլ հորինել պատմական անցյալ քաղաքական ու մշակութային համապատասխան գործիչների առկայությամբ։ Հակառակ դեպքում անհնար է ելել ապացուցել Ադրբեջան պետության գոյության անցյալում, ինչը օրակարգային ալ է։ Չէ որ վեճ խորհրդային կենտրոնական իշխանությունը, վեճ էլ խորհրդային Ադրբեջանի ազգայնական վերնախավը պատրաստ չեն լալ խոստովանելի վեր Ադրբեջան պետությունը ստեղծվալ ամենակ 1918 թվականին առանց բնակության էթնիկ ինքնագիտակցության որոշակի մակարդակի ասմա հոդվածի մեջին մեկ այլ ծիծաղաշարժ միտքա այն վեր խեղաթյուրման իրա հիմնված մի կազմակերպություն վերստեղծվալ առնվազն 3 պատերազմ հրահրած քնած հային կացնահարածին հերոսացնող ավելի քան 120,000 էթնիկ հայերի հումանիտար աղետի հասցրած էթնիկ զտում իրականացրած նախագահին կից կարի առաջադեմ գաղափարներով համամարտկային արժեքներով ու սկզբունքներով առաջնորդվել համաշխարհային նորակարգի արդի խնդիրների լուծման ուղղությամբ թեզա մոտեցումն առաջարկել։ Հետևապես Բաքվի բռնապետի հնչեցրած գաղափարներն տրամագծային հակառակը են իրականությանը վերում արդեն մի քանի տասնամյակ ապրման տարածաշրջանը։ Համահայկական միությունը խստորեն դատապարտում է ապակառուցողական հայտարարությունն ու կոչանում միջազգային հանրությանը վերոնշյալ կենտրոնի հետ համագործակցածող համագործակցող սաղ անհատներին ու կազմակերպություններին հետամուտինել միջազգային արդարադատության սկզբունքներին ու նորմերի մասնակից չդառնալու հետի այն հանցագործությանը, որի հեղինակում է Բաքվի բռնապետը թե ներքին թե արտաքին քաղաքականության մեջին։ Երևանում հայկական հարցի ու հայերի դեմ իրականացված ցեղասպանության արխիվի տեղեկագիր Մատյան Երուսաղեմի հայոց պատրիարքարան գրքի առաջին հատորի շնորհանդեսն է։ Իրար 1040 էջից բաղկացած այս աշխատությունը հայերի դեմ իրականացված ցեղասպանության առնչվող բացառիկ վավերագրությունների ամբողջությունն է։ Արխիվը վերից օգտվալն հեղինակներն անմշակ վիճակում է։ Իրար պահվալա 11 արկղերում ներկայացվում է 1912-ից 1922 թվականներ ժամանակահատվածը։ Գրքի հեղինակներից մինի խոսքավը յուրաց նպատակն այլ է ստեղծել ընդարձակ ցուցակ տեղեկագիր Մատյան շտեղ ներկայացված հալամ առաջին արկղում պահվող վավերագրերը, որոշ պեներ բառացի ենք տեղադրալ հաշվի առնելով նյութի կարևորությունը, մասնավորապես օսմաներեն վավերագրերը, որպեսզի դրանք արագ հասանելի լինին լայն շրջանակներին, հավելալա Լուսին Սահակյանը։ Իտալական հայտնի Vanity Fair Italy բարբերականը անդրադարձավ Հայաստանի սրամասին հայտնման Արևելյան Հայաստանը զբոսաշրջության կոմիտեից։ Իտալացի լրագրողներն իրենց տպավորությունով ընկիսվալ Արևելյան Հայաստան կատարած այցի մասին։ Մեր երկիրը ներկայացրալն որպես ապահով երկիր հարուստ պատմությամբ ու ավանդույթներով վերը արժանի ավելի մեծ ուշադրության զբոսաշրջիկների կողմից։ Արևելյան Հայաստան քշերը ժամանելուն պես առաջին պենը վերնկատում չտեսնված այբուբենի արձանագրություններն ընստեղ խոսում են հնդեվրոպական ցակման լեզվով, բայց ուրիշ լեզուներին հետ վեշին պեն կիսում չի։ 36 տարի զբաղկացած այբուբենը վերին հաջորդ դարերում ավելացվալն ևս 3-ը ստեղծվալ 405 թվականի Մեսրոպյան Շտոցի կողմից ուստ Երևույթի հնչյունների մակարդակով ամենաամբողջականներից մինն է, ուստի հայերին հետի օրիշ լեզուն է սվերելը շատ հիշտ է, կիրալա լրագրողը, իրանք նաև անդրադարձան հայկական վանքերին Արարատին անվանելով այն Կորուսիալ լեռ ու հայկական խոհանոց։
Հունաստանը հռոդոս կղզում ընթացող շախմատի Եվրոպայի պատանեկան առաջնորդության 4 խաղափուլերանը ետը Արևելյան Հայաստանի թիմը միանձնյաց ստանձնալա մրցաշարի առաջատարությունը։ 4-րդ խաղափուլում մեր շախմատիստներն 2.5-ով 1.5 հաշվով հաղթալու մրցաշարի վարկանիշային առաջատար Իսրայելի հավաքականին։ Թիմին հաղթական միավորներ բերալա Էմին Օհանյանը ու Ռոբերտ Ֆիլիպոսյանը։ Հիշեցնենք, վեր 5-րդ խաղափուլում մեր պատանին մրցելուն Լեհաստանա թիմին հետ։ Հայաստանա թիմը 3.5 միավորով առաջատարնա Գերմանիան, Իսրայելն Լեհաստանը հետ ընկել սակամ միավորավ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ էսքան ենք նախատեսել, շնորհակալություն շադրության հետի պնդկացիք։